Անունն է ունայնություն։ Ինչ որ գտնես այս աշխարհում, անուն ունի ունայնություն։ Որքան էլ որ խորունգ պահես, իմացիր այն չի փրկիքես։ Ոչ մի բանը լիարժեք չի, իզուր տեղը մի մարտնջիր, քո մարմինն էլ արքոնը չիր, հողի մեջ այն պիտի հանգչի։ Հոգուդ համար դու մտածիր, Հիսուս տիրոջը մեծարիր, ժամանակը կանցնի անհետ, իզուր տեղը մի նայիր ետ։ Փրկությունդ թանկ գին ունի, խելքդ ինչ փչի այն մի արա, ամեն հոգսդ Հիսուսին տուր, նրա կամքը կենտրոն արա։ Նա բարի է, և քեզ համար երկնային կյանք է սահմանել, ձգտիր հասնել, ապաշխարել, փրկագնված հոգուդ շահել, թե չէ օրերը շուտ կանցնի, ուշացումը քեզ չի փրկի։ Դարձի արի, տիրոջն արի, սրբության մեջ ապաշխարի։ Դու կունենաս երկնայինը, վճարված է շատ թանկ գինը, որ երկնքից բաժին առնես, երկնային կյանքը վայելես, փառաբանես քո փրկիչին, երկրպագես ու հար ցնծաս, այդ փառքի մեջ հավիտյանս Տեր Հիսուսին միշտ փառքեր տաս, ամեն։